քաղաքական շոուներ սարքելու ցանկություն, ամենևին չունենք, ամենևին միանգամից ասեմ, որ մեր խնդիրն է, որ Երևան քաղաքում որևէ քաղաքացի օրը ցերեկով չկարողանա հանիրավի կերպով նման վտանգի առաջ կանգնել, ինչպես կանգնեց երեք մեր կուսակից, մեր ընկերը Արմեն Ամերջանյան։ Առանց որևէ պատճառի մոտենում են մարդուն, հայհոյում են, ոնց որ ժողովուրդն է ասում, «Միզաշտո տեղը», շատ վատ հայհոյանքն է։ Եվ այնուհետև, երբ որ մեր Արմենը ուզում է կարգի իրավիրել տվյալ անձնավորությանը, մեքենայից դանակը հանում են եւ հարվածում։ Հիմա գնահատականներ, ես այսօր եւ մեր ընկերները իհարկե չենք կարող տալ վերջնական, հա, մենք ինչ ենք մտածում եւ ինչ ենք կարծում։ Դրանով թող զբաղվի ոստիկանությունը։ Նախ մենք պետք է պարզենք տվյալ մարդը ով է, ինչ կապեր ունի այլ քաղաքական ուժերի հետ։ Այդ ով է այդ մարդը, որ հանիրավի կարող է մարդուն դանակը արել Երևանի կենտրոնում, Ամիրյան փողոցում օրը ցերեկով, եւ ինչի է վերածվել մեր քաղաքը, երբ իշխանությունները ռեյդեր են անում, իշխանությունները գոհերքում են, որ իրավիճակը պետք է հասարակական անվտանգությունը առաջնային տեղում լինի, եւ ստացվում է, որ այդ իրենց կատարած քայլերից հետո նույնիսկ քաղաքում հնարավոր է նման դեպքեր տեղի ունեն։ Ի վերջո ասեմ երկու բան։ Առաջինը, որ տեղի ունեցած դեպքը ՀՀ քաղաքացու հետ, անկախ նրանից ինքը մեր կուսակցական ընկերն է, մեր կուսակցության խորհրդի անդամ է, նա քաղաքականությամբ ինչքանով է զբաղվում թե ոչ, տեղի ունեցել նման ցավալի դեպք, որը ուղղակի աբսուրդային է, որտեվ չի եղել անձնական խնդիրներ, չի եղել վիճաբանություն, չի եղել որևէ բան, այսինքն Արմեն Ամերջանյանն էլ արդ կլինի իր հետ կխոսեք, համեստագույն անձնավորություն է, որը երբևիցե նման բաների մեջ չէր կարող ընկնել, բայց տեղի ունեցածը մեր բոլորին շոկի մեջ է գցել։ Ես ցավում եմ կատարվածի համար եւ պահանջում Հայաստանի ոստիկանապետից անհապաղ տվյալ մարդուն օրենքի ողջ խստությամբ պատասխանության ենթարկել։ Կրկնում եմ, անկախ նրանից, որ Արմենը մեր կուսակցության խորհրդի անդամն է,